Թեև խաղության օրակարգը դրված է Հայաստանի և Թուրքիայի իշխանությունների սեղանին, այդուամենայնիվ երկու երկրների ժողովուրդները դեռ պատրաստ չեն այդ խաղությանը։ Թուրքական Քադիր Հաս Համալսարան իր հետազոտական ամենամյա հարցումն է անցկացրել, որի արդյունքները փաստում են մեր արևմտյան հարևանի բնակչության 66.2%-ը դեմ է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Հարցին, թե կհամաձայնեք ընդունել հայ հարևան, Թուրքիայում դրական է պատասխանել հարցվածների միայն 9.1%-ը, մինչդեռ բացասական պատասխան տվածները գրեթե 6-ապատիկ անգամ շատ են։ Չեմ կարող ասել, որքանով կհաջողի կամ կհաջողի արդյոք այս պրոցեսը, որ սկսվել է, բայց մի բան ակնհայտ է, որ տարածաշրջանում խաղաղության դարաշրջանը դեռևս շատ հեռու է, և այս արդյունքները, և նրանց քարոզները, և Ադրբեջանի, և Թուրքիայի ցույց են տալիս, որ այս խաղաղության դարաշրջան կոչվածը դա միֆ է, օդ, որը ոչ մի կերպով ցույց չի տալիս այն խաղաղ իրավիճակը, որը կարող է լինել։ Հարցումից նաև պարզ է դարձել, որ Թուրքիայի բնակչության ճնշող մեծամասնության 60.9%-ի համար Հայաստանն իրենց երկրի արտաքին գլխավոր սպառնալիքն է, իսկ Ադրբեջանը հիմնական դաշնակիցը։ Սա խոսում է ոչ այնքան նրա մասին, որ Հայաստանը այսօր ունի այդ ներուժը լինելու սպառնալիք Թուրքիայի համար, խոսում է նրա մասին, որ Թուրքիայի բնակչության ճնշող մեծամասնությունը կարծում է, որ Հայաստանը և հայերը հանդիսանում են թշնամի Թուրքիային և թուրքերի համար, և ուստի Թուրքիան անելու է բոլոր քայլերը վերացնելու այս վտանգը, և նաև այս հարցման միջոցով փորձում է ցույց տալ, որ Թուրքիայի գործողությունները կապված Հայաստանի հետ ունեն իրենց պատճառները, և Թուրքիան շարունակելու է իր տարաբնույթ թշնամական գործողությունները Հայաստանի նկատմամբ։ Թուրքիայի քաղաքացիների ընկալումներում Հայաստանը սպառնալիք է եղել նաև նախորդ տարիներին, ինչպես վկայում են Քադիր Հասի 2019 և 2020 թվականների հարցումների արդյունքները, բայց փաստ է նաև մեկ այլ հանգամանք, այդ ցուցանիշը շարունակաբար աճում է։ 44-օրյա պատերազմի ժամանակ թուրքական հասարակությունը, թուրքական մամուլը, թուրքական քաղաքականությունը ամբողջովին լցված էր լուսաբանելու և քարոզելու այս պատերազմի իրենց տեսակետը, և այդ ժամանակաշրջանում նման անդրադարձ, ինչպես որ եղել է 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստանին, պատերազմին և ընդհանրապես Արցախյան հիմնախնդրին, թուրքական մամուլում երբևէ չի գրանցվել, և ուստի այդ քարոզի արդյունքում տեղի ունեցավ այսպիսի տոկոսային աճ, և Հայաստանը հայտնվեց առաջին հորիզոնականում, և այդ քարոզի արդյունքում էլ ավելի ուժեղացավ թշնամանքը Հայաստանի նկատմամբ։ Հասկանալու համար, թե ինչպես են Հայաստանի քաղաքացիները վերաբերվում Թուրքիայի հետ հարաբերություններին, հարցրել ենք հենց նրանցից։ Այն ի՞նչ հարաբերություններ, օրինակ ի՞նչ հարաբերություններ։ Գիտեք, բայց այսօր Հայաստանի իշխանությունները մարտկոցում են, թե իշխանություն թող իր համար գնա թուրքերի հետ ախպերություն անի։ Ոչ, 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 միլիոն հետ ոչ, երբեք։ Թուրքը երբ մեզ հետ լավ եղած է, իշա իրեն ամեն ինչ, չէ՞։ Վերջը լավ չի լինելու, որովհետև ինչ ազգ են դրանք, ցեղերի հավաքածու է, ոնց կարա պատահի այդքան զոհից հետո մենք կողմ ընկնենք, երկու հատ քրչու փալաս պետք է բերեն, սաքշուկան գրավեն։ Վաբատ չկա թուրքերի հետ կապված և ադրբեջանցիների հետ, նրանք խաբ են մեր երիտասարդներին ի վնաս մեր պետության։ Թուրքը մնա մաթոլ։ Ես իրանց մեզ թշնամի եմ համարում ու չեմ պատկերացնում, որ ինչ որ լավ բան նրանք ի վիճակ են մեր հանդեպ անելու։ Կուզեմ սահմանները բացվի, դուրս գան արտաքին աշխարհ, ապրանքաշրջանառություն կատարվի, տնտեսություն զարգանա, բայց մտավախություն ունեմ, թուրքը թուրքա մնում, այ դրա համար։ Իսկ դու ուզենայես թուրքերի հետ։ Ոչ, ես հայերի հետ։ Թեև մոտ երկու տասնյակի հասնող մեր զրուցակիցների գուցե ոչ բացարձակ, բայց ճնշող մեծամասնությունը կտրականապես դեմ է հաշտեցման օրակարգին, բայց կան նաև հակառակ տեսակետ ունեցողներ, ընդ որում հարաբերությունների կարգավորման կողմնակիցները համաձայն են հիմնականում որոշակի բայցերով։ Եթե խելացի արվի, այո, կարգավորմանը կողմ են, բայց ոչ անպատիվ կարգավորմանը, մենք հիմա ընդրության մեջ ենք, որ մենք կարողանանք իրանց հետ հավասարի պես ինչ-որ խոսանք։ Ամեն դեպքում մենք տուժող կողմ ենք, մենք հիմա կապիտուլյացիա ենթարկված երկիր ենք, և դա հաստատ մենք պարտված ենք լինելու ու հազիչելու ենք։ Եվ նաև խնդիր կա, երբ որ օրինակ սահմանները բացվի, տնտեսական հարաբերությունները ստեղծվեն օրինակի համար,
շատ հնարավոր է թուրքական կապիտալի շնորհիվ Թուրքիան, այսպես ասած, օկուպացնի Հայաստանը։ Հարևանների հետ պետք է բարեկամական հարաբերություններ ստեցվի։ Այլապես միշտ պատերազմներ, միշտ խեժդերություններ եւ անհանգիստ։ Իսկ ձեր կարծիքով այսօր որ երկրներն են արտաքին սպառնալիք ներկայացնում Հայաստանը։ Հայաստանի համար այնուամենայնիվ մնում է եւ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Հայաստանում հանրային կարծիքն արտացոլված է նաև ամերիկյան International Republican Institute կազմակերպության օրերս հրապարակված հարցման արդյունքներում։ Հարցվածների ճնշող մեծամասնությունն առաջին հերթին Թուրքիան, ապա նաև Ադրբեջանը համարում է Հայաստանի քաղաքական գլխավոր սպառնալիքը։ Գերակշիռ մասի համար այդ երկրները նաև անվտանգային ու տնտեսական սպառնալիք են ներկայացնում, ու միայն 5%-ն է կարծում, որ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է զարգանան, որպեսզի զարգանա նաև Հայաստանը։ Անահիտ Իվանյան, Արմեն Սերոփյան, Երկին այսօր։